Հարգելի լրագրողներ, սիրելի ժողովուրդ, Նիկոլ Փաշինյանը 2018 թվականին գլխավորել է եւ Հայաստանի Հանրապետությունում իրականացրել է թավշյա ոչ բռնի հեղափոխություն եւ հանդիսանում է Հայաստանի Հանրապետության ընտրված վարչապետը։ Ես չեմ ցանկանում, որպեսզի ստեղծվի հեռակա բանավեճի տպավորություն, երբ ես փորձեմ անդրադառնալ կամ մեկնաբանեմ վարչապետի մտքերը։ Ամեն դեպքում որոշ շրջանառվող լուրերի կցանկանամ անդրադառնալ։ Նշեմ, որ որևէ գործով ես չեմ անցնում, չեմ անցել։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունում որևէ քննարկման ժամանակ համենայն դեպս իմ ներկայությամբ որևէ մեկին չի մեղադրել կոռուպցիոն որևէ սխեմայի կամ գործարքի կամ երևույթի մեջ։ Ես մամուլից տեղեկացել եմ, որ ըստ մամուլի հրապարակումների իհարկե որոշ վարչության անդամներ իմ բացակայությամբ ինձ մեղադրել են որևէ կոռուպցիոն կամ ոչ կոռուպցիոն ինչ-որ գործերի մեջ։ Նշեմ, եթե այդպիսի բան եղել է, դա Քաղաքացիական պայմանագիր կուսակցության կանոնադրության կոպտագույն խախտում է, որովհետև Քաղաքացիական պայմանագիր կուսակցության կանոնադրության 21-րդ հոդվածի 7-րդ կետը հստակ ասում է, որ կուսակցականը իրավունք ունի ներկա գտնվելու իր հարցի քննարկմանը եւ պետք է ապահովի քննարկվող հարցի վերաբերյալ իր կարծիք արտահայտելու հնարավորությունը։ Իմ այս իրավունքը չի պահպանվել, եթե նորից եմ կրկնում, իմ բացակայությամբ որևէ մեկը ինձ մեղադրել է կամ փորձել է վարչապետի մոտ տպավորություն ստեղծել, որ ես կոռուպցիոներ եմ կամ որևէ կոռուպցիոն սխեմայի մեջ ներգրավված եմ։ Նշեմ, որ չկա, ես առաջին անգամ եմ լսել այդ մասին մամուլից։ Բայց դատախազությունն է ներկայացնում։ Ես եւս մեկ անգամ կրկնում եմ, չկա նման բան։